Շնորհակալ եմ։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, հաշված շաբաթներ հետո երկիրը մտնում է արդեն խորհրդարանական արտահերտ ընտրությունների տրամաբանության մեջ։ Եվ միանգամայն տրամաբանական հասկանալի է, որ շատ քաղաքական ուժեր, շատ քաղաքական գործիչներ արդեն քարոզարշավ այսօրվանից սկսում են։ Դրանում որևէ արտառոց կամ դատապարտելի որևէ բան չկա։ Եվ միանգամայն տրամաբանական է, որ շատ դեպքերում նաև ինչու՞ չէ, սեփական որևէ թերացում կամ սխալ ուղղելու փոխարեն մեղքը գցվում է մեկ ուրիշի վրա։ Դա էլ ինչ որտեղ կարող եմ հասկանալ, որովհետև քաղաքական գործընթացը ինչեր ենք տեսել այս ամբողջ ընթացքում, բայց մեղադրել դիմացինին սեփական ձախողման կամ սխալ հաշվարկի համար դա արդեն ընդունելի չէ։ Եվ հիմա ուզում եմ հստակ մեկ անգամ ևս հայտարարել, գուցե դա կարիքը չկար, բայց այնուհանդերձ հստակ հայտարարեմ, ցավոք սրտի բանավոր խոսքերս չեմ կարող բոլդ անել, տառատեսակներ մեծացնել, որ տեսանելի լինի բոլոր պարագայում, բայց ասեմ, դաշնակցությունը երեք կողմեր քվեարկել նոր ընտրականային գրքին, երկու շաբթի օրը արտահերտ նիստում դարձյալ կողմի քվեարկելու, որովհետև մենք գտնում ենք անկախ նրանից մեր քանի առաջարկներն են ընդունվել, որ առաջարկներն են ընդունվել, եթե առաջարկվող նախագիծը թեկուզ մի փոքր ավելի լավ է, քան գործողը, դրա դեմ արտահայտվելը հակասում է մեր սկզբունքներին և քաղաքական մոտեցումներին։ Հիմա մի քիչ մանրամասնեմ այն լրատվամիջոցների հանրության այն հատվածի համար, որոնք կամա տրվելով ինչ-ինչ ելույթների ու հարցազրույցների, գուցե այնքան լավ չեն հասկացել մեր մոտեցումները։ Ինչ է եղել երեք, եղել է ընդամենը մի բան, այն կոնսենսուսը, որի մասին բոլորս հետ կան շատ կարևորում էին, կոնսենսուսի գնալու կամքի բացակայության պատճառով մարդիկ չեն քվեարկել։ Այդ կոնսենսուսը միայն սիրուն բաղ չի, էլի բովանդակություն։ Իսկ ինչ է եղել այսօր, մենք չենք միացել այդ ստորագրավակին, որովհետև միանալ նշանակում է լինել համահեղինակ։ Լավ, եթե մեր բոլոր առաջարկներից ոչ մեկը այն ամենաանմեղն էլ չի ընդունվում, ինչպես եմ դառնում համահեղինակ այդ օրենքի, բայց երի ասում եմ, կողմ ենք քվեարկելու առանց համահեղինակ լինելու, ասում եմ, չենք հասկանում դաշնակցության մոտեցումները։ Լավ, այսինքն եթե ինչ-որ մեկը 5 ամսվա ընթացքում 7 անգամ տեսակետը փոխում է, դա հասկանում եք, իսկ որ դաշնակցությունը 5 ամիս շարունակ նույն բանն է ասում, չեք հասկանում։ Այդ ոնց էր, 5 ամիս առաջ ասում էինք այն, ինչ կառավարության ծրագրի մեջ գրած էր, հասկանում եք, չէ՞։ Երբ որ քարայակով հավաքվում էինք, ընդհանուր հայտարարեինք եկեք, այն ժամանակ է չէիք հասկանում, ինչ էր ասում դաշնակցությունը, բայց այն ժամանակ դու կողմ եք եղել նրան, ինչ ասում էր դաշնակցությունը։ Այսինքն այդ ոնց ալնեմ, ստացվում է, որ եթե ինչ-որ բան ինձ այդ պահին ձեռա տալիս հասկանում եմ, եթե ինչ-որ բան այդ պահին ձեռ չի տալիս, չեմ հասկանում։ Այս հասկանալ չհասկանալու խնդիրը եկեք տարանջատենք, քաղաքական պայքար է, ամեն ինչ հասկանում եմ, բայց խեղաթյուրել պետք չէ։ Իսկ ինչ էինք ասում 5 ամիս առաջ, 3 ամիս առաջ, 3 օր առաջ, ասում էինք կարևոր բան, կոնսենսուսով մի փոքր, կոնսենսուսով ընդունենք ամեն ինչ, ու էլի եմ ասում, մոդային տուրք տալու խնդիր չի, եթե ուզում ենք, որ հնարավորինս շատ մարդիկ քվեարկեն և բոլորը շագրտված ենք, որ օրենքը փոխվի, ուրեմն մարդկանց քվեարկելու փոքր մի տեղ թողեք, չի կարելի բոլորին խցկել հերոսաբար փակուղու մեջ, հետո էլ երբ որ դաշնակցությունն էլ փակուղուց ելք առաջարկում, ասեք, բանա, չենք հասկանում ձեր մոտեցումը։ Պետք չի մի տրամադրությունը քաղաքական կողմնորոշման տեղափոխել ամբողջ շրջագծի համար։ Եվ վերջում մի անգամ էլ, էլի կրկնում եմ, երկու շաբթի օրը արտահերտ նիստի ժամանակ դաշնակցությունը կողմ է քվեարկելու ընտրական բարեփոխումների այս նախագծին։ Շնորհակալ եմ։